Դոնալդ Թրամփը ստորագրել է Գոլանի բարձունքները Իսրայելի մաս ճանաչելու մասին փաստաթուղթը։ Հանդիսավոր արարողությանը ներկա է եղել նաև Իսրայելի վարչապետը։ Թրամփը պատմական փաստաթղթի ստորագրումից հետո Սև գրիչը նվիրել է Բենյամին Նեթանյահուին, խնդրել այն որպես հիշատակ փոխանցել Իսրայելի ժողովրդին։ Նեթանյահուն էլ հայտնել է, որ Թրամփի համար Գոլանի բարձունքներից մեկ արկղ գինի է բերել։ Իսրայելն ամեն օր պաշտպանական ոլորտի բազմաթիվ մարտահրավերների է բախվում, և այսօր ես պատմական քայլ եմ անում, որ ապահովեմ Իսրայելի ազգային անվտանգությունը։ Նեթանյահուն ևս Թրամփի որոշումը պատմական է համարում։ Թրամփին էլ համեմատել է հրեաների պատմության համար պատմական ազդեցություն ունեցած անձանց հետ։ Mr. President, հրեաների պատմության ամբողջ ընթացքում քիչ են եղել ոչ հրեա ղեկավարների հայտարարությունները, որոնք վերաբերել են իրենց հողի վրա ապրող հրեաներին։ Դա Կյուրոս Մեցներ, Լորդ Բալֆուրը, նախագահ Թրյումենը և նախագահ Թրամփը։ Մակիս դատապարտել են ամերիկա-իսրայելական քայլը, հայտարարել, Գոլանի բարձունքների միջազգային ստատուսը անփոփոխ է։ Իսրայելում այդքան էլ մտահոգ չեն Մակի և այլ երկրների դժգոհությունից։ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ Իսրայելը այդ տարածքները գրավել է ինքնապաշտպանական արդար պատերազմի միջոցով, իսկ հրեա ժողովուրդը դեռ հազարամյակներ առաջ ապրել է Գոլանի բարձունքներում։ Վարդան Հովսեփյան, Հայլուր։